Բարև սիրելիներս, ինչպես եմ եկել Ավստրիա, ինչպես եմ լեզուն սովորել։ Ես Ավստրիա եկել եմ 2016 թվականի Au pair ծրագրով։ Դու մեկ տարի ապրում ես գերմանախոս, այս դեպքում գերմանախոս, քանի որ Գերմանիայում և Ավստրիայում մայրենի լեզուն գերմաներենն է։ Ծրագիրը տևում է մեկ տարի և այն չես կարող երկարացնել։ Ես լեզուն սկսել եմ սովորել դեռ դպրոցական տարիներից, բայց ասեմ, որ այդ Հայաստանի սովորածը, երբ որ ես եկա Գերմանիա, այնուհետև ես ոչ մի բան էլ չգիտեմ։ Au pair եղած ժամանակ, այդ մի տարվա ընթացքում ես գնացել եմ լեզվի կուրսերի։ Այդ ծրագիրը վերջանալուց հետո ես ընդունվել եմ Ավստրիայի բարձրագույն դպրոցը, 4 տարի այնտեղ սովորել եմ, Մատուրա կոչվածն է։ Ինչու հենց Ավստրիան ընտրեցի Գերմանիայից հետո, դե ինչ, հուսով եմ բոլոր հարցերին պատասխանեցի։ Խնդրում եմ չմոռանաք բաժանորդագրվել, լայքել և մեկնաբանություններ թողնել և շատ շնորհակալ եմ իմ տեսանյութերը դիտելու համար։